Երեկվա իրավիճակը դուք կարող եք բոլոր դնել, որ Սեմեկին վիրավորական բան չէր, այլ հիմնական բարգավաճ հաստատակուսակության սկզբունքը, մոտեցումը, տեսակետը, որը շատ հարգալից Պետրոսյան Գևորգը ներկայացրել է, կարող եք 7 անգամ միացնել եւ նայեք, որ ոչ թե վիրավորական, նա մի անգամ ելույթից առաջ էլ ասեց, ոչ թե մեկին վիրավորելու ես ցանկություն չունեմ, այլ ես որ ասենք թե մեր տեսակետը, կուսակցության տեսակետը ներկայացնեմ։ Իսկ Պետրոսյան Գևորգի հետ մենք հանդիպման էինք, որ իրար հետ գնացել ենք հանդիպան, ուրիշ ոչ մի բան տեղ չի եղել, դեժ մարդիկ եզրակացություններ, հեքիաթներ են պատմում, այս մի բան չկա, ուրիշ։ Ինչա՞ Իստոմա մեր կողմից աղմուկ չի, աղմուկը կարող եք հարցնել աղմուկ կարողներին, որոնք կարող է իրար չեն հասկացել կամ չգիտեմ ինչ, մենք ինչ որ կարտա ենք ասել։ Պարոն Ծածկյան, դուք եք գտնում, որ հալալ է Գևոր Պետրոսյան, ինչպես Արման Աբովյանը ասացել էր։ Որեմ ես կարող եմ ասել, այո, հալալ է Գևոր Պետրոսյան Գևորգի ցավը տանեմ, որ նա լիարժեք որպես հայ քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա ազգն ենք, ընտանիք, սերբություն, եկեղեցի, աստվածաշունչ մեր համար անընդունելի է, որ կարող է համասեռամոլները երեխան որդեգրեն եւ այդ երեխային դաստիարակեն։ Ով կարող է պատկանել նա դաստիարակած երեխան ինչ կարող են։ Մենք ավանդական ազգ ենք, որը դա բարգավաճ Հայաստան կուսակցության համար սկսած ծառուկյանից դա անընդունելի է։ Ինչ ուզում ասա, թող ասեն, մենք հետ ամնացենք, չգիտեմ, մեր համար դա անընդունելի է։ Միչեվ այժմ նման դեպք չի եղել, ըստեղության չի լինի, այսինքն ասում են։ Ցավը տանեմ, չի եղել, մենք ասում ենք, բերեք օրեք ընդունենք, մենք ված բան ենք ասում, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք բերեք օրեք ընդունենք, որ դա իրոք մեր ազգի համար, մեր ազգի արժեքն է, ոնց ասեմ, պատմությունն է, չգիտեմ, այն որ դա մենք պայենք, մենք ուրիշ բան չենք ասել, ոչ ենք ասել ես, բերեք օրենք ընդունենք, որ դա մեկ անգամ եւս փակենք, թե չէ սա նայում ես դրսից են գալի, ներսից են գալի։ Երկտորակային չի դա, պարոն Ծառուկյան, որովհետեւ ասում են, որ այդ ինչպես Արման Աբովյանը երեկ ասաց, այդ սեռական օր եկեք թեմա փակենք, մենք հարցացեցի պատասխանը ուրիշ, հարցը չկա, ուրիշ թեմա, պարոն Ծառուկյան, մենք կզերկենք ձայնից, թե կարծում եք կզերկեն ձայնից, թե այդ թեման փակենք։ Ո՞մ լայ ձայնից զերկեն։ Էրիկ Արարատ Պետրոսյանը որ ասաց, Գևոր Պետրոսյանը, ոչ Գևոր Պետրոսյանը այսօր ժողովրդի կողմից ընդունված պատգամավորն է, որտեղ մեկին չի վարվում, վիրավորի ոչ թե բան չարի, իր տեսակ այսպես ոչ թե միայնին բարգավաճ Հայաստան կուսակցության տեսակետը ներկայացրել, ինչու՞ է ստացվում։ Պարոն Ծառուկյան, Ստամբուլյան կոնվենցիան կան դրույթներ որոշակի, որ ձեր համար ընդունելի են, թե ամբողջությամբ կոնվենցիան անընդունելի եք համարում։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, գիտեք միշտ էլ Ծառուկյանը անկեղծ է պատասխանում, հիմա անկեղծ ձեզ մեն պատասխանում, եթե ասենք թե Ստամբուլյան կոնվենցիային ուզում են դնել, որ սա մենք բռնության դեմ ենք, ուզում անենք բռնություն, ձեր ցավը տանեմ, բերեք մեր հայկական ժողովրդական օրենք ընդունենք բռնության դեմ, մենք տողատակիրով չենք ուզում։ Ես ասում եմ, եթե այսօր բռնության դեմ է պայքարը, խնդիր չկա, բերեք մերը ստեղծենք, ցանկացած բռնության դեմ կրկնակի, երրակի, քառակի պատիժներ դնենք, բայց տողատակերով մենք դա չենք ընդունում, մեր համար անընդունելի է։